եմ քեզ հետ իմ ստոր ցեղակից, քեզ ինչպես կոչեմ, ձերդ մեծություն, թե ոչնչություն։ Բանության հարված իմ տանջված ազգին, խոսքերս ուղված քեզ չես վերագրում, ինչից ես վախում, իրականության փաստի ապտակից, թե քո էության բացահայտումից, գուցե մեղքերից քո բազմականակ, թե ժողովրդի ահեղ անեցքից, կամ էլ այն անհայտ օրհնված ձեռքից, որ մեզ կփրկի քո նման կեղտից։ Չես փակի ես մի նոր զոհ դրանով չես փրկվի, ամեն մի նոր զոհ մի նոր ապացույց քո պղծված կյանքի, հոգուդ խորությամբ խուճապի մատնված, այդ ումն ես դավում, այդ խեղ կատակիտի բակը հակած, այդ ումն ես խապում, մի ամբողջ ազգի, օ չէ հավատաս, գիտես չգիտենք ինչ հրեշ ես դու, չգիտես, դե հիմա լսիր, դու դժբախ ծնունդ, թունամերդ հոգի, խղճուկ արարած դերում հռետորի, տապալված անհատ փողամել գերի, փառքի շուքի տակ դու ստվել ոչ մեկի, դու հակառակորդ բնական կյանքի, սրբապիղ չերեշ առանց հավատքի, հոգևոր մի չատ մարդկային չափի, կրթված սրիկա կորուստ որակի, դու աններելի բնության սխալ, կենսաբանական անհայտ կենդանի, այդքան փողի մեջ, այդքան փողի մեջ պարտության մատված, հաշվանդամ հոգի քայլող դիակի, Ալանի մարդպեց ստերի արկա, սա էր միչ է վերջ պայքարդ, ասա, պայքարն այն դաժան, կո ազգի հաշվին, ուղված ազգի դեմ, հանում կո պարգի, և ինչ ես կարծում, դահ կարդարան, ա, իհարկ է երբեք, սոված աչկը, ժողովուրդյա չի կշտանա, չարիքների և գործանումն այս հրաշք երկրի, ծովակցեմ ես քեզ, թե քեզ հայհոյեմ, ձեր մեկնեմ ես քեզ, թե ձեր կտկոտրեմ, դժբախտ արարած, ինչպես քեզ կոչեմ, չեզ լսում, թե ազգն ինչ է քեզ ասում, քեզ հերիք չեղավ ինչին է սպասում, քեզ ազ հնարին ոչինչ չենք խնդրում, հոգես շունկ ասում, որ արդար լինես, որ դու բնություն հայրենիք սիրես, կոր ժողովրդի համար պայքարես, այդ ամենը դու ինչպես կանես, դու պիտի միայն այս բեմից չքվես, լինելով սովոր դարչել չփորձես, որ էլ այս թալանված ազգիս էլ չթալանես, դատապարտվածին էլ չդատապարտես, և քո չքվելով իմ ազգի կորած հույսը ետ բերես, կարող ես այդպես քո ամբողջ կյանքում գոնե մեկ անգամ լավություն անես։